Ում աշխատավարձի։ Իմ ասեմ։ Իմ աշխատավարձի չափը 200,000 դրամ է։ Եսա չէ, ես աշխատում եմ, ասեմ, մի տարբերություն քեզ, ես աշխատում եմ ամեն օր, ամեն օր։ Չէ, մի րոպե, ամեն օր եմ աշխատում, ամենօրյա աշխատում։ 30 օրյա չես աշխատում, 24 ժամ ես աշխատում։ 24 ժամ ես աշխատում, հարգելիս, եթե մենք 10 հերթապահություն, ամսում 10 օր ես աշխատում։ Չէ։ Ու ասեմ ձեզ, բոլորիդ պատասխանատվությունը իմ վրա է։ Հա, ես էլ եմ ուզում շատ ստանամ։